Հայ հեղափոխական դաշնակցության հայդատի հանձնախմբերի և գրասենյակների խորհրդաժողովի մասնակիցներն այսօր հանդիպել են Հանրապետության նախագահի հետ։ Վայրը պատմական Տիգրանակերտն էր, ավելի ստույգ՝ Տիգրանակերտի հնագիտական թանգարանը։ Դաշնակցության կառույցների ներկայացուցիչների հետ քննարկվել են Արցախի ներքին և արտաքին քաղաքականությունը, հայրենիք Սփյուռք կապերին, ապրիլի 2-ից 5 Ադրբեջանի կողմից անձազերծված լայնածավալ պատերազմական գործողություններին և դրանց հետևանքներին, տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Նախագահ Սահակյանը արժևորել է հայ հեղափոխական դաշնակցության հայդատի գործունեությունը հայոց ցեղասպանության, Արցախի հիմնախնդրի օբյեկտիվ ներկայացման համահայկական նշանակություն ունեցող խնդիրների լուծման ուղղությամբ։ Բակո Սահակյանը ողջունել է Արցախում հայ հեղափոխական դաշնակցության հայդատի հանձնախմբերի և գրասենյակների համաժողովի անցկացումը, ընդգծելով միջոցառման յուրահատուկ կարևորությունը։ Դաշնակցության կառույցների ներկայացուցիչներն իրենց հերթին Հանրապետության նախագահի հետ քննարկել են ընթացիկ ու հետագա աշխատանքները։ Հանդիպման ընթացքին մեր հիմնական ակնկալությունը առաջնահերթությունը ճշտել էր, այսինքն հստակորեն ունենալ քաղաքապար, բնական է, որ մենք մնայուն գաբի մեջ ենք Արցախի նախագահին, իշխանության այլազան ներկայացուցիչներու մեջ, բայց անգամևս հաստատել, որ այս պատմական բահին, այս հանքրվանին, որոնք են այն հիմնական առաջնահերթությունները, որ կարողանանք մենք որպես դաշնակցություն նաև փոցել ամբողջ ժողովուրդը ոտքի հանելով լարել և ուղել Արցախի թադին, և այդ ուղղությամբ անհրաժեշտ են նյութական ռեսուրսները, որի մասին խոսեցանք, այդ բարակային անհրաժեշտ են աշխարհով մեկ մեր քաղաքական ներուժը օգտագործելու հրամայականը արևմտյան աշխարհներու մեջ, միջին արևելքի մեջ և նաև առհասարակ այնտեղ, ուր ունենք մենք համայնք և գործողություններ, և երրորդ, բնականաբար Արցախի ինքնորոշման իրավունքի, անկախության, ճանաչման գործընթացի թափտալներ, որովհետև մենք կարողանանք անոր հանդեպ հասնել բավական լուրջ հաջողություններով։ Արևմտյան Ամերիկայի շրջանը կներկայացնեմ, և Ամերիկայի մեջ 50 նահանգ ունենք, ուրեմն 7 հատը արդեն ճանցած են Արցախի ինքնավարության և անկախության իրավունքները։ Եվ հույսով եմ, որ մինչև 48 ժամ հիմա կվնե 8-րդն ալգլա, չեմ գրնար խոստանալ, բայց այդ աշխատանքի մեջ ենք հիմա և կփորձենք հաջողցնել Կոլորադո նահանգի նաև նույն բանաձևումը։ Հույսով եմ, որ լավ լուր կունենանք մինչև 48 ժամ։ Անգեզատ անշուշտ, մենք միշտ մեր քարոշչական աշխատանքը կդանինք Արցախի նպաստ Ամերիկայի մեջ, լա ժողովուրդին, մամուլի միջոցով, լա կառավարության միջոցներով, կառավարական միջոցներով, և միշտ պիտի շարունակենք այդ աշխատանքը մինչև վերջնական հաղթանակ։ Արցախը մեր օրագարկի վրա է ամեն տեղ, և ինչպես արդեն գիտեք, Սփյուռքի մեջ այսօր մեծ հսկա մթնոլորտ կա այդ ուղղությամբ, Սփյուռքը գաբրի այսօր Արցախով, և այս հանդիպումը Արցախի նախագահին հետ կարևոր էր այն իմաստով, որ հոս տեղի ունեցավ անգեղծ և բաց խոսակցություն։ Պարոն նախագահը ներկայացուց այդ մարդահրավերները, որ այսօր կթիմակրավի Արցախը, ինչ պետք է անել, ինչպես կգնանք ասկովին մեկ ժողովուրդ, որպես մեկ ժողովուրդ օգտակար լալ Արցախի այս Արցախի մեր պայքարին։ Հանդիպման ավարտին հյուրերը ծանոթացել են թանգարանի ցուցանմուշների հետ, Արցախը զգացել նաև երկրի իշխանությունների հետ անմիջական զրույցում։ Սամվել Բալայան, Մհեր Մկրտչյան, օր